Member McDonald? I'm Stumey. Ambasnayani Pashpanakan Javi. Pentumet Karlovtsu Pashpanakan. Ambasnayani. Stumey Pashpanakan Javi. Հայաստանում դեպքում շատ ցավ բարական խաղացողը, որի միջով կյանքի վերջը ապրելու ցավ։ Բայց այս ցավը ոչ մենակ է, այլ նաև իմ ներքում դերերի կամքերի հնարավոր չափսերից է։ Համեմատ վիրավորվել մնացել երիտասարդ հայտարարներ, հայզինվորներ։ Հայաստանում դեպքում ճիշտ չի դուք տան երի տան զգացմունքներին ու առաջնորդներ սայուրթով։ Ավելի ճիշտ տնի և միջոքը սարնասիր տարը։ Եվ տան բազվել են կարածի համար, որոշտնով են երելիս մեն կուտյան կիսում ու սիրահոչություն։ Ոկանի որ արդերի դատարան, դուք էր կասրողության միանքնով, որ կանչում ձեզ առաջնանք տեկ որենքով ներկնարավում չատ սարնասիրտը։ Ու նկարպան միջ բարժաշապել ու որոշել, ճախետակի նարդում որոշելով ու բարժել է իմ առաջանը, խարելով իմ կելիս մեկի կյանք, իսկ մյուս սիրահոշտում։ Ես մարդասպան չեմ ու չեմ կարող դիտավորյալ ուշում մեկում հանասել։ Իստ ուղից մեղատում եմ դիտավորյալ իմանքերիս մեկում հանասել, իսկ մյուսին ստանելում էչ։ Համանբան չի կարող ուղում ուղում։ Իմանքերիս երկուսը չենք իսում ձեր կարծիքը։ Իմ այն նահացած ընկերը վերից նայումով մեղալում եմ, դարբ գիտեմ, որ ծանային չեմ, ամեն ինչ դիտավորություն չի եղել, մեր իրան ամենը կատակ, որի հետևանքորը սենց առատար անտարմին կողոս տեղաք։ Ուղակի խանցում եմ այդիսի դատարան, որ կինեք հնարովի չատ սարմասիր ու առաջման ֆիքրը, որիս եմ ասում ես արդեն ճարպատարի կոմից պատրջ որ կաղացի ես պատրաստ էին հարացի համար, մինչև երջի հողում ասկերպ։ Այդ ինչ հարացի համար, ես պատրաստ չէ, ես չեմ ապել։ Ես կան բան։ Ստեղ խնդրեմ, ալերդիկ իրավունքից որևէ մեկը ցանկանում է։ Այլ դատանիս մեկ ու բարո ունդում եմ, որ հանրանքը հիմնավորա և ոյցի կեր, ոյցի ձևով դեր նախաքրնական, չենց ինչոր կասեմ, հետ պաշտոնի ճահի հատարարցեք իմ աստկա, ոյցի միախացույց, որը նախաքրնության վերկազորդվել էր, կատարանում մազ անգամ չիշելու է, փորձագետներին, որ ես դեմ եմ կանջել, որտեղ ես երկարություն հարկանց մարձել, սակայն դա է միջ միջովիտյա, հասարակության կողքա ավերի մարանասին է տեղեցներ, որտեղ ես փորձագետների սուսմունքները նույնպես ան օբյեկտիվ ձերխ ներդվեց կնիշտ ընտխած և բահամակար, դա իսկ չի տրում, որ պատիտ ուղելի, որց մենքի արձնանումա, որ ինչոր ինտեղ մարդիկ սկսում են սայտորգերը, տաղվել չորդատիներ մենալ, չիշտի կարտործ ապովել ակրավում ասմակողմանի հավի ուղոցիքի կրոնցում։ Եկ անգամ եվ ես, իսկ ինչ հատերում է ես էր կուբարով մամելի ասուլություն ու կավորդատարձը և ինչ հանցակվար ու կապտայի կտարդ։
դրանք չեմ արդարնա, իսկ ու մենք հրադասասասները ապրեն դասին են բոլորը, բանցած ես գտնում, որ մեղադրենք տեննա ուրա, եվ պետք է մեղադրենք ինչ է դոր, մենք հավազենք, մենք հավազենք է, Ավուզիների սպասում, որ հարգելի դատախազը փոցեր, որն այս անգան որոշակի ապացույց գնեմ ատմանշել, այդ ոչ կանդարդարնակ այդ անդամանքերի։ Մենք տեսանք, որ մերադրական ճառում ստերության ինչ-որ ապացույցների շահադրանք է, մենք չտեսանք այն ժամանակ, չնայած որ պաշտոնական ճառում կոնկրետ ամեն դրվագի վերաբերյալ մենք և դատականության և նախարարությունության ձեռքբերված հստակ ապացույցների համակցում մատնանշեցին, որոնք որ հստակ հիմնավորեցին մեր ասացի իսկությունը, հավաստիությունը, բայց ըստ դեպքում կրկին չտեսանք այդ ապացույցները, ինչու մենք տալիս էին հիմքերը հասկանալու, որ իրոք այդպիսի ապացույցները ամեն ինչ ձեռքբերվել, ինչ նախարարության փուլում է ձեռքբերվել, մի մեդալդրանը, ու հենց այս դեպքի վերաբերյալ կաշնոշան, որ եթե նախարարության ժամանակ ինչ-որ ձեռքբերվել, մի մեդալդրանը է ձեռքբերվել, այդ դեպքում ինչպես են նախարարական եզրակացության նկարագրական մասին նշում, որ նշան բռնած դեպքից է կրակոցել, բոլորս տեսան դատարանում, որ կրակոցել է գործակատարի, որը մեկը մի հոգի անգամ չի ացել, որ նշան բռնած դեպքից կրակոցել, սա ամենակարևորն է ասում։ Երկրորդ թաղերի դատարան այն, որ նշում է, որ ինչ որ նախարարության փուլում է եղել, այն իր դատարանության ժամանակ։ Դատարանության ժամանակ Դավիթ Խաչատրյանը օգտվել դատարան իր իրավունքից, պաշտպանվել իրավունքից, ցուցմունքը վերց հստակ իրադրություն նկարագրեց, թե ինչ դիրքում է եղել և ինչ իրադրությունում է եղել այդ պարտական կրակոցը։ Նախարարության փուլում, չնայած որ Դավիթ Խաչատրյանը ցանկացել է ասել մեկպես այերիզը տեսանկարություն, սակայն այդ փաստ ամբողջությամբ չէր ծավալվել և այդ ուղղությամբ քննություն չեն արել, չէր արել։ Եվ այսօր, երբ որ անձը պաշտպանելու նպատակով իրեն արտարացնող կամ մեր պատասխանատվությունը մատուցող հանգամանքը հայտնում, պետական իրավասումները պարտավոր են ապացույցներով հետքել մեր ասացան, այլ ոչ թե ընդհանրի իրեն ցանկության դրսում մտածածին։ Դրա նույն տեսականատես չէ։ Ինչ վերաբերում է հարգելի գլխավոր դատախազին նշածին, որ ինքը իր ասուլիսին մեկնաբանել է, որ սա շփոթմունք է եղել, ես չեմ ուզում բացառել, որ սա շփոթմունք է եղել, բայց չեմ կարող բացառել, որ դրա նախորդ մտքերը նույնպես շփոթմունքի արդյունք են եղել։ Որտեղ երբ որ ասում են ձեռք է բերվել մեղադրանքը հաստատող անհերկելի ապացույցներ, դա հավասարածոր է մեղադրական դատավճիռ։ Այսինքն, եթե այս մեղադրանքը անհերկելի է, ուրեմն մեղադրական դատավճիռ կա։ Իսկ եթե մեղադրական դատավճիռ բառը շփոթմունք է, ուրեմն շփոթմունքը նաև անհերկելի ապացույցներ ձեռք բերելու հանգամանք։ Այնպես որ պետք է այստեղ փորձել ինչ-որ բառ, որը որ այստեղ տեղի ինչ է փորձել շփոթմունքի վերաբերել, իսկ մնացածը շփոթմունքի չվերաբերել, այն դեպքում, երբ որ այդ հայտարարությունը խախտում է Դավիթ Խաչատրյանի ամերության կանխավար դասը, որտեղ մենք արդեն իսկ նախագահական որոշումներ ժողովական դատան որ կարգով չունենք, որտեղ նշվում է, որ ամերության կանխավար դասը կարող է խախտել նաև դատախազների կողմից, ոչ միայն դատարան, եթե նրա կողմից հայտնված ինչ-որ ցուցմունքում կամ հայտարարության մեջ գոնե կարծիք է հայտնվում, որ անձը մեղավոր է։ Այս դեպքում հաստատական հատարակություն է անում, ինչ ամերիկյան կանխավար դասը հստակ խախտում է։ Եվ ևս մեկ անգամ, քանի որ իմ հարգելի գործընկերը վտար կոչեց են գլխավոր դատախազի ասուլիսը, և քանի որ դատախազությունը միասնական համակարգ է ղեկավարվում է հենց գլխավոր դատախազի կողմից, գլխավոր դատախազի ասուլիսում ատնշեց հետևյալ հանգամանքը, որ փաստաբանների պաշտպանության կողմի փաստարկը, որը որ իբր հետքում է մեղադրանքը, նաև որ ձգանը թույլ է եղել, մեխանիզմում ձգանը է մեխանիզմում դետալի բացակայ, դրա հետևանքով ձգանը թույլ է եղել, ինչն հանգեցել է պատական կրակոցի, և գլխավոր դատախազը նշեց, որ այդ ուղղությամբ համապատասխան գործողություններ կատարվել են, փորձագետությունը նշանակվել և հետքվել է այդ ամեն ինչը, քանի որ փորձագետի կողմից նշվել է, որ կրակոց կատարելու համար ձգանի վրա պետք է կոնկրետ ուժ գործադրվի և իր կողմից ավելացվեց, որ այնպիսի ուժ, որը բացառում է պատահականությունը։ Եվ քանի որ սա է ամբողջ այդ կարևոր հանգամանք այս գործի, ես ընդհանրապես է կարճ անդրադառնամ դրան, ուրեմն փաստաբանները ամենայն դեպս, որ ինչպես նշվել է ասուլիսում, մենք այդպիսի դիրքորոշում երբեք չենք ունեցել, իմ հարգելի գործընկեր Անտոնյանը նույնպես նախաքննության որոշակի փուլում նման հայտարարություն արեց, որ տեսեք պաշտպանների մարտավարությունը փոխվեց,
նրանք այլ ուղղությամբ գնացին, երբեմն նման դիրքորոշում չեն կատարել, որովհետև չի կարող այդպիսի հանգամանք նշել, որ մենք նման դիրքորոշում ենք ունեցել։ Մենք մեր մարտավարությունը կառուցենք եւ դրա ուղղությամբ դալենք եւ հասնենք հստակ արդյունքի։ Տեսեք, Դավիթ Խաչատրյան իր առաջին ցուցմունքում այս դեպքը որպես հասկացել, հարցակումել է ընդհանրապես հանգամանք է հայտնել, որ իր ինքնաձգի մեջ ձգանել մեխանիզմը զսպանակ է բացակայել։ Եվ քանի որ նա փորձագետ չէ, իր պատկերացում դա կարող է ազդեցություն ունենալ հենց ձգանի քննության ամբողջությամբ ավելի հեշտ դրակոցի լինելու առումով։ Այդ ուղղությամբ ճիշտ է փորձակենտրոնը նշանակվել է։ Փորձագետը հաստատել է, որ այդ դետալը բացակայում է, զսպանակը բացակայում, սակայն կար չունի ձգանային մեխանիզմներ։ Այսինքն Խաչատյանը ոչ թե սուտ ինչ-որ բան ասել, որ հետքվեց նրա ասածը։ Նա փորձագետ չի, որ մնա թույլ տրինի թե չէ։ Հստակ հանգամանք է հայտնել, որը հաստատվել է։ Իսկ այս դեպքում, երբ որ ասում ենք այնպիսի ուժ, որը բացառում է պատահականություն, մենք տեսնենք, որ այդ ուժը ընդհանրապես 1 կիլոգրամ է։ Իսկ տակտիկա-տեխնիկական բնութագիրը 1.5-ից 2.5 կիլոգրամ է։ Այսինքն ընդհանրապես մատի շարժման մասն է խոսքը ուժը գործարկելու առումով, եւ եթե մենք ասենք կատեգորիկ, երբ որ ինչպես իմ գործընկերը նշեց եւ ամենաբարձր մակարդակով հայտարարեց, որ պատահական կրակոց այդ ուժի դեպքում բացառվում է, դեռ չեն կարող այդ կատեգորիկ հայտարարության հետ համաձայնվել, որ կարող է մեր երկրում այս կյանքում իրականության մեջ զենքեր վարվել ընթացքում բացարձակապես պատահական կրակոց չլինի։ Դրան են գումարած, որ Դավիթ Խաչատրյանի դեպքում բացարձակ անսովոր, արտասովոր իրավիճակում է կրակոցել, երբ որ միջացնելուց զենքի կոթը դիպել է ենթապայուսակին։ Ենթապայուսակին դիպելուց հետո, երբ որ ուժը գործադրել հետ եւ ներքև, միանգամից ենթապայուսակից անցել է, ուժը փոխանցվել է մատին եւ այդ կրակոցել է։ Եթե սա մենք համարում ենք անարժանահավատ, այդ դեպքում եկեք անարժանահավատ գնահատանք մեր ՀԿ-ների ցուցմունքները, օրինակ Աշակ Պետրոսյան ցուցմունքը, որ դատանում 2 անգամ հստակել շարժումը ցույց տվել, ընդ որում միջև Դավիթ Խաչատրյանի կողմից ցուցմունք տալը, եւ նույն նախաքննության ժամանակ Հրաչյա Մարգարյանի կողմից նշած ցուցմունքը, որ 30 մետր հեռավորությունը զենքի տեսանելի շարժում է տեսել կրակոցից անմիջապես առաջ։ Եվ այս ամբողջ համատեքստում հաստատում է Դավիթ Խաչատրյանն ասած, որ այո, այս դեպքում շարժում է եղել, ինքը փորձել է հասկանալ կոթը ձեռքի որպես պայուսակից ասել եւ ուժը փոխանցելու կրակոցը եղել։ Եվ այդ դիրքում ամբողջությամբ մեջ համադրելով, որ 30 մետր հեռավորությունից, երբ որ Նիկ Ստեփանյանի մարմնով ծածկում է Հրաչյա Սարգսյանը իր ամենամոտ ընկերը, այս դիրքից ընդամենը 1 կրակոցով նա կարող է մտածել, որ անգամ եթե ընդունենք, որ Հրաչյա Սարգսյանից հետո անմիջապես փոցվել է Նիկ Ստեփանյանը, ինչ է հետվեց ամեն դեպքում, եթե դա էլ ընդունենք, Դավիթ Խաչատրյանը այդ աստիճանը պետք է պատրաստված զինվոր լինել, որ 1 կրակոցով կարող է դիտավորություն իրականացնել։ Հենց որ կարծում եմ այդ մեղադրանքի հիմնավորվածությունը բացարձակապես որևէ ապացույց չի հաստատվում, ընդհակառակ հենց նախաքննական մարմնի կողմից ձեռքբերված ապացույցներով հետվեց այդ մեղադրանքը եւ հաստատվեց, որ այն այլ հանցագործություն դա զենքի կանոնների խախտումն է, որն անձնությամբ առաջացել է մայր եւ այդ անձի դիտարարությանը պատճառելը բնաց, ծանր բնաց։ Եվ հատկապես եթե դուք նշում եք, որ նախաքննության ընթացքում ամբողջություն կատարվել, ես հստակ եմ հարց բարձրացրեցի պաշտպանական ճառում։ Դուք նկարագրում եք մեղադրական եզրակացությունում այնպիսի իրադրություն, որ ակնհայտ խոսում է հոգեկան ֆիզիկուզմուկի գոնե հարկանիշների վերաբերյալ։ Եթե այդքան օբյեկտիվ է, ինչու այն ժամանակ փորձակնություն չնշանակեցի, բազելու համար արդյոք հոգեկան ֆիզիկուզմուկ արդյոք եղել թե ոչ։ Այսքան արգելյական, դեռ ես մեկ անգամ փորձում եմ, որ ես իրականի իրականացնի արտահայտություն։ Դատան հեռան է փորձական սենյակ, դատականը կայացնում է։ Այն կհրապարակվի ժամը 3-ին։